տարվա հուլիսի 28-ին կառավարությունում մեկնարկեց հակակոռուպցիոն խորհրդի առաջին նիստը։ Դեռ փետրվարին էր որոշում կայացվել ստեղծել նմանատիպ խորհուրդ, որից հետո Հայաստանում գործող Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը հայտարարություն տարածեց, հայտնելով իր պատրաստակամությունը տրամադրել ֆինանսավորում Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարում։ Օժանդակությունը տրվելու է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից և կազմելու է տարեկան $200 միլիոն։ Թեև հենց ԱՄՆ-ն է ֆինանսավորում Հայաստանում հակակոռուպցիոն խորհրդի աշխատանքները, երեք ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, անդրադառնալով Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսի Հայաստանում կոռուպցիոն երևույթների վերաբերյալ հայտարարություններին, նկատել էր, որ դա մասնավոր անձի կարծիք է, սիրողական մակարդակի հայտարարություն, այլ ոչ թե պաշտոնական, և ինքը հետևաբար հարկ չի համարում պաշտոնական պատասխան տալ դրանց։ Հիշեցնենք, որ Ռիչարդ Միլսը Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայությանը տրված հարցազրույցում նկատել էր, որ կոռուպցիան խոչընդոտում է Հայաստան ԱՄՆ բոլոր ընդհանուր նպատակների իրականացմանը։ Հակակոռուպցիոն խորհրդի մշակած ռազմավարության հեղինակներից արդարադատության փոխնախարար Սուրեն Քրմոյանն արձագանքելով ԱՄՆ դեսպանի հայտարարությանը առաջին լրատվականի հետ զրույցում նախ նկատեց. Դեսպանի հնչեցրած կարծիքը և դրա հիմք ծառայած մի շարք միջազգային զեկույցները մեզ հայտնի են, և մենք մի շարք միջազգային կազմակերպությունների, հեղինակավոր կազմակերպությունների զեկույցները, խնդիրները, որոնք բարձրացել են զեկույցում, հիմք ենք ընդունել հենց նոր ռազմավարության մշակման և կոռուպցիայի դեմ պայքարի հիմնական ուղղությունները ընտրելու համար։ Կարծում եմ, դեսպանը արեստավարժ է և քաջատեղյակ է կոռուպցիայի դեմ պայքարին, և ուզում եմ նշել, որ ոչ միայն Հայաստանում, այլ տարբեր երկրներում, այդ թվում Միացյալ Նահանգներում, Եվրոպական Միության երկրներում կոռուպցիայի երևույթը առկա է, այս կամ այն չափով ավել կամ պակաս։ Իրոք մենք երկրում ունենք կոռուպցիայի դեմ պայքարի խնդիր։ Քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանն է ուշագրավ ձևով արձագանքել իշխող կուսակցության խմբակցության ղեկավարի դեսպանի հայտարարությունների վերաբերյալ հնչեցված գնահատականներին։ Կարեն Քոչարյանը դիմում է ուղարկել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանին և հետաքրքրվել, թե Հայաստանի Հանրապետությունը ինչքան ռեսուրս և ջանք պետք է թափի, որպեսզի կարողանա չեզոքացնել իշխող կուսակցության խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի և Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսի հասցեին հնչեցված արտահայտությունները չեզոքացնելու համար։ Այն, որ ինքը պաշտոնապես չի պատասխանում, դա նորմալ է, կարող են չպատասխանել, լռել, անցնի, գնա, բայց համարել դեսպանի հայտարարությունը անլուրջ կամ մասնավոր, սիրողական մասնավոր, ես այդ ցիտում եմ բառերը, մասնավոր և անլուրջ, ես գտնում եմ, որ պետք է առնվազն լինես սիրողական գործիչ, որ այդպես ասես, որովհետև եթե Վահրամ Բաղդասարյանը մի փոքր քաղաքականությունով հետաքրքրվեր, կհասկանար, որ որևից է երկրի դեսպան, այդ թվում նաև Միացյալ Նահանգների դեսպանը իր մասնավոր կարծիքը չի հայտնում, ավելին ասեմ, եթե ինքը մի փոքր ուսումնասիրեր Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանների պատմությունը, ինքը կհասկանար և կտեսներ, որ եղել է դեպք Հայաստանի դեսպան, Ամերիկայի դեսպաններից, որը մեկը, որը արտահայտել է մասնավոր իր կարծիքը, խոսքը Էվանսի մասին է, երբ որ ինքը ասաց, որ դա իմ մասնավոր կարծիքն է, որ դա ցեղասպանությունը, որից հետո Էվանսին հենց մի անգամից հետ կանչեցին, հերիք չի, նա ընդհանրապես դիվանագիտական գործունեությունից հեռացվեց։ Ես ընդհանրապես չեմ կարող հասկանամ, ոնց կարելի է դեսպանի, եթե չգիտի, պարոն Բաղդասարյանին ասեմ, որ դեսպանը, տվյալ դեպքում Միացյալ Նահանգների, դա պետ դեպի կարծիքն է արտահայտում, չգիտեմ, Ռուսաստանի դեսպանը, դա Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացիչն է, այսինքն իրենց իշխանությունների կարծիքն է հայտնում, օրինակ ինչ է կատարվում մեզ մոտ, որևիցե դերերի բաշխում չկա, կարող ես պատասխանել, ջղայնացել ես, ինչա, դրա համար պետք է լինի դերերի բաշխում, դրա համար կար, չգիտեմ, ասենք կա Գեղամյան, Բաբուխանյան, որ կարող էին պատասխանել, բայց ոչ իշխող կուսակցության ֆրակցիայի ղեկավարը, երբ պետք է այս երկրի քաղաքական դաշտում այդ բարդակը վերանա։ Քաղտեխնոլոգը վստահ է, Վահրամ Բաղդասյանի հայտարարությունները անհետևանք չեն մնա։ Մի քանի օր հետո նախագահան թռնելու է Միացյալ Նահանգներ մակում ելույթ ունենալու, 100% դեմ են տալու դա, 100%, ոնց դիտակից դուրս գա, կարող է հետո չհանրայնացվի, բայց ինչ-որ հետևանքներ 100% կունենա, ես կարծում եմ իրա համար էլ էստեղ կունենա, հիմա իրանք կանչեն որոշ տեղեր ու
մի երկու քաղցր խոս կասեն, չեմ կասկածում։ Անլրջության, այն նրա մասին, որ քաղաքական դաշնում քաղաքական գործիչ գոյություն չունի։ Բիզնեսմեններ են կամ եսիմով։ Սոնա Հարությունյան, Մարաթովանիսյան, առաջին հրատվական։